պահ պատկերացրեք, որ հիմա գյուղում եք։ Ինչ կանեք այնտեղ։ Հավանաբար կշրջեք գյուղում, կհանդիպեք ցանոթներին, եթե իհարկե ունեք, եւ հետ կդառնաք քաղաք, մտածելով, որ գյուղում ոչ մի հետաքրքիր բան չկա։ Կարծում եմ, որ մեծ խալթուկտակ նման բան անելով։ Գյուղում շատ հետաքրքիր բաներ կարող է գտնել՝ սկսած հենց սովորութներից ու ավանդույթներից։ Ուզում եմ ձեզ պատմել յուղական մի շարք հետա-հետքրքի սովորույթների ու ավանդույթների մասին։ Յուղական հետա-հետքրքի սովորույթներից մեկը նաբաղճագողությունն է, որն իմ մանկության ամենահետա-հետքրքի ու զվարճալի մասն է կազմում։ Հարևանի երեխաները գալիս էին մեր բակ խաղալու, եւ խաղի ընթացքում նրանցից իինչ որ մեկը միշտ ասում էր. «Երեխեք, եկեք գնանք գիլա սൂട്ടելու»։ Բոլորը ց Մեծ չեր անհանգստացնում։ Տղաները ծառն էին բարձրանում, իսկ մենք աղճիկներով ներքևից խնդրում էինք։ Մեզ էլ մի քիչ կտակ, ու միչև հիմա էլ չեմ հասկացել, թե ինչու հենց այդ ուրիշի այգուց գողացվածներ ամենահամովը։ Կապ չունի որ արդեմ մեծենք։ Մենք շարունակում ենք նույնն անել եւ այդ հավաքածի համ նավելի ու ավելի քաղցր է դառնում։ Բայց սրա հետ մեկտեղ կա մեկ այլ սովորություն։ Իրականում համարյա նույն բանն ենք անում։ Ուղակի թիրախն է ուրիշ։ Տalber tagerits oktakar yev hamæg buyser en khavakum. Urts, shushan, daght, pandjar, sibeg yev aylen. Idep, yethe ais buyserianunnern arachin ankam eik lesum, apa duk iskakan khagaki bnaki chek. Ais buyserits yurakanchure shat oktakar e yev gyugum oktagorzumay tarben napataknerov. Urtsi arachi tesaka termumen yev dranits teyen patrastum. Isk yeqror tesaka, vorin pandri urtsen anvanum, kharnumen pandri het Հաջորդը՝ դա շուշանն է, որը բացի մարթու եւ ծաղկեանու լինելուց նաեւ օգտակար եւ շատ համեղ բույս է։ Գյուղացիները շուշանը տապակում են, այն նաեւ թթու են դնում եւ օգտագործում զմրանը։ Խոսքեմ տալիս, եթե աիցելեք ինձ գյուղ, անպայման ձեզ կհյուրասիրեմ։ Այս ամենի հետ մեկտեղ չպետք է մորանալ գյուղական միջավայրին բնորոշ թոնրի մասին, որտեղ ամեն լավաշտքը մեծ հանդիսավորությամբ է կատարվում։ Լավաշ թխելու գործում յուրաքանչյուրն ունի իր յորինակ ու անփոխարինելի ձերը։ Լավաշ թխելիս դրա հոտը տարածվում է ամբողջ թաղով մեկ, եւ բոլորն իմանում են, թե ո՞վ էր այդ օրվա լավաշ թխողը։ Գյուղացիները մի այսպիսի սովորություն ունեն՝ տանը ինչ որ համեղ բան պատրաստելիս սկսել այն հարևանների եւ թաղի բնակիչների հետ։ Ինչպես որ լավաշ թխելուց հետո դրա մեծ մասը բաժանում են թաղի բնակիչերին։ Եվ այս բարության ճգրված օրենքը միայն լավաշին չի վերաբերում։ Մեկ էլ տեսնում ես, հարևան տատիկը մի մեծ աման տոլմա ձերքին եկա մեր տուն։ Խոխերք, սոտիկ տոլմա եմ իեփալ։ Մեկ էլ հյուրասիրում ենք։ Այնուհետև ամանը հետ վերադարձնում մեր եփած ամեղճ աշատեսակով։ Սա էլ մի ավանդույթ է, որ ամանը դատար կի չեմ վերադարձնի ጢրոճը։ Իս ձեզ հետ է կրկրեց, թե որն է այդ սոտիկ տոլման։ Սոտիկ տոլմա նշանակում է սուտիկ տոլմա։ Դա տոլմայի այն տեսակն է, որը չի պատրաստվում մսով, այլ պատրաստվում է ընդեղենով եւ բանջարեղենով։ Այստեղից էլ անունը՝ սուտիկ տոլմա։ գալով լավաշի նշեմ, որ բացի թոնի լավաշից գյուղում պատրաստում են նաև թթու լավաշ։ Չէ՞ չէ, այն խմորի հետ ընդհանրապես կապ չունի։ Թթու լավաշը պատրաստում են սալորից։ Սալորը եփում են, այնուհետև կամոմ ու լցնում սկուտեղների մեջ եւ չորացնում։ Ստացում է թթու լավաշ, թթու ու աննկարագրելի համով։ Հիմա հələ ձերք բարձրացեք տեսնեմ, ով է լսել արախքաշել արտահայտությունը։ Եթե չեք լսել, ապա ասեմ, որ այն նշանակում է ողի պատրաստել։ Ողին պատրաստում են մրkerchief-ից։ Մեծ մոտ ամենատարածվածը Իրանի ողին է։ Միրքը լցնում են մեծ տակարների մեջ եւ թողնում, որ լավ թթվի։ Թթվելուց հետո այն տեղափոխում են հատուկ ողի պատրաստելու համար նախատեսված տարայի մեջ եւ դնում կրակի վրա։ Ողի պատրաստելը շատ բարդ գործընթաց է։ Իս դուք լսել եք Հիսուս Քրիստոսի համբարձման տոնի մասին, որin ժողովուրդն անվանում է Վիճակ, Ծաղիկ գովել կամ Ջանգիլում։ Այն ամենահետաքրքիր նշվող տոներից մեկն է։ Ջանգիլու մի նախորտորը աղջիկներն են դաշտերից եւ վագիներից 7 գունի ծաղիկ են հավաքում եւ փնջեր կապում։ Այնուհետեւ 7 աղբյուրի ջրից լցված կըժի մեջ յուրախանչուրը որովևէ իր է գցում։ Կուժը ծաղիկների հետ պահում են, որ տղաները չգողանան։ Համարձման որոշ ժանազև նստում են իրենց հարճի վտնելով կուժն ու ծաղիկները եւ սկսում է վիճակահանությունը, որով որոշվում է թե տվյալ տանն որ աղջիկն է ամուսնանալու։ Սկսում են երկել Ջանգիլում Ջանջան երկը Ամեն տուն երկելուց հետո մի փոքրիկ աղջիկ կը ծից մի պատահական իրեհանում։ Իդի ծիրոջ բախտը որոշում է երկի կամ արտասանված քարյակի բովանդակությամբ։ Եվ այսպես, խաղը երկով նշում են տոննու շատերի բախտը որոշում։ Հետո էլ ասում են՝ «Գյուղմանելու բան չկա, գյուղմանելու այնքան բան կա, որ ամեն մի գյուղացի ժամը 6-ից ուշ չի զարթնում եւ 8-ից շուտ տուն չի գնում»։ Տեսնում եք, ինչ հարուստ է մեր մշակույթը ի սովորութներով ու ավանդույթներով եկեք պահպանենք այդ սովորույթներն ու ավանդույթները քանի որ հենց դրանք են արտացոլում մեր ազգի բնութագիրը